դրսևորումների մասով։ Այս ինչ ոտնձգություններ է դատական համակարգի նկատմամբ։ Առանց մեկնաբանության։ Եվ այդ Լավ, եկել եք կալանավորելը բռնել ինչ ազդեցություն կունենա դատական իշխանության համակարգի վրա։ Իսկ ինչու՞ չեք ուզում խոսել։ Կխոսեմ վերջում, եթե դրա առիթը լինի։ Դուք կարծիք չունեք այս ամենի վերաբերյալ, պարոն Գրիգորյան։ Կարծիքի մեջ է, ես կասեմ։ Հանրությանը հետաքրքրում է, նախկին դատական համակարգի նախկին ներկայացուցիչ եք եղել։ Ճիշտ է։ Դրա համար էլ նախապես չեմ ուզում արտահայտվել, արտահայտվեմ ամենավերջում։ Պարոն Գրիգորյան, Ընդհանուր ասեք։ Եթե պարոն Ղաֆելյանի գործով դատական համակարգում առկա վիճակի հետ կապված դատավորներին կարգապահական հայտնի գործերով դատավորները եթե համարձակվում են օրինակ նախկիններին պատասխանատվության ենթարկել, իրենց նկատմամբ կարգապահականներ են հարուցում եւ հեռացնում են համակարգից։ Այս դրսևորումների մասով մտահոգություններ չունեք, երկար տարիներ աշխատել եք դատական համակարգում։ Ինչ խորհուրդ Մտահոգություն կտաք թող ձեր ունենա նոր դատական, այս գործող դատական համակարգը։ Մեր ժամանակ սենց բաներ չկա։ ԲԴԽ-ի աշխատանքից դժգոհ եք։ ԲԴԽ աշխատանքից դժգոհ եք։ Ձեզ պատվեր եղել է երբևէ։